Միջկողային Եվրալգիա. Ընդհանրապես խնդիր, որ այսօր շատ տարածված է և շատ վախեցնող է։ Դուք ունենում եք կողային նյարդերի ուղությամբ ցավեր, որը կարող է լինել ձախակողմյան նմանվի սրտի, ստենոկարդիայի նոպայի, արձագանքի ճառագայթի դեպի թիակներ, դեպի ձախթև և ձեզ թվա, որ դա սրտի խնդիր է, բայց ստուգվում եք, իրականում կարող է զուգակցվել շնչարգելությամբ, սպազմերով, անգամ ստամոքսի շրջանում։ Ընդհանրապես մեր կողերի ուղությամբ ողնաշարից դուրս եկող նյարդային վերջույթները կարող են առաջացնել բավականին լուրջ ցավային սիմպտոմներ, բորբոքային նշաններ, սառը կամ տաք քրտնքի, ջերմության ինչ-որ զգացողություններ, մռմռոց, թմրածություն, ուսագոտում, ձեռքում, վերջույթներում։ Ահա մեր 12 զույգ կրծքային ողնուղեղային նյարդերը, որոնք դուրս են գալիս և տարածվում են դեպի առաջ կրծքավանդակով, շատ հաճախ նաև հերպեսների, ինֆեկցիոն հարուցիչների հետևանքով կարող են բորբոքվել և բավականին դաժան ցավեր առաջացնել։ Ուրեմն, ինչպես հասկանալ, նյարդային բորբոքում է, նևրալգիա է, թե դա խնդիր է սրտի նոպայի հետ, ներքին օրգանների աշխատանքի, հատկապես սրտի, թոքերի, շնչառության ֆոնի խախտումներով, սա հնարավոր է տեսնել մեր ստուգումներով և, իհարկե, պատճառները գտնելուց հետո տալ համապատասխան անհատական ծրագրեր, որի արդյունքում բավականին արագ ճկունանում է ողնաշարը, հանգստանում է ցավային սիմպտոմները, հատկապես եթե սուր վիճակից անցած է խրոնիկի, ավելի հեշտ ենք հասկանում ու վերականգնում ձեր օրգանիզմը։